JavaScript 0.0 or Masterclass կուրսը կրկին շարնակում են կապի մեջ է կրկին բլոգեր Հովհով Վարդանյանը, հուսով եմ պատրաստ եք։ Եկեք մի հատ hover սրանց վրա, տեղադրենք, որ մկնիկով պահենք այն նույն կանաչ գույնից մենք տենանք, ես սա copy եմ անում միանգամից։ Եվ եթե մենք գտնենք այն մասը, որտեղից որ կարող ենք դա կատարել, search list, ահա, մենք ստեղծել ենք, դրել ենք, և փաստորեն այստեղից էլ կարող ենք բացել on mouse over, չէ, list on mouse over, և ասում ենք, որ այդ երևույթի ֆոնը լինում ա մեր ուզած գույնը, ստուգում եմ, և պարզ երևում ա, ահա, մկնիկը պահելուց ներկվում ա, բայց մեզ նաև պետք ա մուկը հանելուց էլ ինքը հեչ լինի, գրում ենք list on mouse leave, հավասարև function, և list style նույն background-ը լինում ա null, ստուգում եմ արդյունքը, ահա, գերազանց այս հատվածը մենք տեսնում ենք, հրաշալի ա, ահա, շատ լավ ա, նաև ուզում եմ ընենց հնարավորություն դնեմ, նաև եթե մենք ստեղնաշարով, սլակով թողել ենք մեկի վրա, բայց հենց սկսում ենք մկնիկը սենց պահել, էդ էլ չեղարկվի, պատկերացնում եք, չէ, դա էլ չեղարկվի, չմնա հետքը, դա նույնպես հեշտ է անելը, ես հիմա եթում եմ վեկալում եմ ես կոդը, որով մենք ֆրացե չեղարկել ենք ամբողջին, պրոստը LMC վրա չենք կարա թողենք, հասկանում եք, LMS-ը ստեղծվել ա ստեղից և հասանելի ա միայն այս կոպի մեջ, ընդեղից հասանելի չի, բայց մի բան կմտածենք հեսա դրա վերաբերյալ, մեր համար էտի պրոբլեմ չի, list on mouse over, չէ, այստեղից դնում եմ ես կոդը, ահա, բայց արդեն ասեցի LMS-ով չենք կարա թողենք, դրա համար մենք կվարվենք alien հին ձևով, գրում եմ all search children, բայց որ սենց թողենք error-ը, կասի forEach is not a function, չկա forEach ֆունկցիա, այսի մի ձևով սարքում ենք սովորական array, իրեք տարբերակ գիտենք, հանեցի, գրեցի object values, և տեղադրեցի ներսը, ահա, այսինքն մենք սարքեցինք array, ֆրացինք forEach-ով և ասեցինք յուրաքանչյուրի background-ը լինում ա null, ստուգում եմ մի հատ արդյունքը, ուրեմն սլակներով գնացի օրինակ ներքև, մուկը պահեցի և տենում եք ինչ հավես ա, ահա, հենց մկնիկը որևէ մեկ իրա պահում ենք, դա միանգամից չեղարկվում ա, գերազանցա, սա էլ մենք կարողացանք կատարել, ահա, էսի երկու տողանի կոդա չեմ դարձնի մեկ տողանի, կա տարբերակ, ձեզ սովորասել եմ կլորների մեջ վեկալելով, ստորակ է դնելով ոչ մի բարբան չկա, բայց ես մեկը դարձնում եմ մեկ տողանի կոդ, անիմաստ անենց թողնել, օքի, ահա, պարզ երևում ա, եսի լուծեցինք, եկեք մտածենք հաջորդի մասին, որ մկնիկով հենց կլիկ անենք, դա մտնիստ է, տեղադրվի արժեքը, լավ, դրա համար մեզ հարկավորը միատել գրել դրանց վրա on click-ը, եվ որ կսեղմենք ինչ լինիմ, inp-ի value-ն արժեք այսինքն poisk-ի լինի, հենց այդ լիստի, ում վրա որ սեղմել ես, հենց դրա ներքին տեքստով, ստուգենք արդյունքը, և պարզ երևում ա, որի վրա սեղմում ենք, դա էլ տեղադրվում ա մեջը,
Ահա, ընտիր այս հատվածը եւ ուզում եմ սենց մի հատ տերյուկել արած լինենք, որ հենց սեղմե մեսի բաց չմնա։ Փակվի։ Սեղմել ենք դրվելը, օքեյ, դես էլ հեչ ալինում փակվում է։ Եկեք դա հասկանանք ոնց ենք անում, դա անելու համար պետք է հասկանանք ոնց ենք նրան բացել։ Ահա, մենք ստես էս կոդ ունենք, չէ, այս on input event-ի մեջ։ Սրա display կլինի block, եթե length-ը մեծա 0-ից։ Հակառակ դեպքում non։ Okay։ Ուրեմն մենք շատ հանգիստ կարանք վեկալենք սրա display կոդն էլ։ Դնենք ստեղից եւ ասենք non։ Այսինքն էկրանավորումը մենք սենց անջատեցինք։ Ստուգում եմ։ Եվ օպա, դա անհետանում է։ Տեսնում եք, մի անգամից հայտնվեց, բայց որի վրա սեղմում ենք, ահա, դա փակվում է, անջատվում է։ Հրաշալի է այս հատվածը, շատ լավ է։ Սա չեմ դարձնում միտողանի կոդ, արդեն հասկանալի է երկու բանա մեջը գրած։ Լավ, այս էլ կարողացանք անել, հաջորդը ուզում եմ enter-ով անեմ, որի վրա որ գտնվում է, հենց enter անենք, էտի էլի տեղադրվի մեջը։ Ահա, ուրեմն այս պայմանի մեջ, հենց այս պայմանի մեջ, այստեղից գրում եմ նորը, հակառակ դեպքում եթե մարդը սեղմել է, ուրեմն 13-ը, դա enter-ն է, այդ դեպքում նույն INP-ի value-ն տեղադրվում է, նայեք, LMC Global Data Data Down Core-ի, ահա, այսի վեկալեցի դրան ներքին արժեքով, inner text-ով։ Սա մի քիչ ավելի բարդ է նախորդի համեմատ, բայց սարքելով էլի փորձում ենք գնալ։ Ստուգում եմ մի հատ այսքանը։ Եվ տեսնում ենք սա նստես մեջը։ Ահա, ոչ մի բարդ բանը դե չկա։ Եվ տեսեք, ես ինչ էի արդեն կանխատեսել, հատուկ փորձեցի, որ դա տենա։ Եթե մարդը սենս կանի, նայեք, կգրի եւ ոչ մի բանի վրա չի սեղմի ու ինքը enter կանի, ապա error պետքա լինի, որովհետեւ դա -1-ա զավասկոյի, չէ՞։ Down core -1 արժեքն է մեջը պահում, դա այդպես բան գոյություն չունի, հա։ Եթե մարդը գնաց եկելա ու enter անում, արդեն նորմալ է, դա աշխատում է։ Ահա, պարզ երևում է։ Բայց եթե առաջի անգամ անում, դա խնդիր է, նույն կերպ ստե կապում եմ, եւ եթե պարտադիր կերպով սա միացված է, հիշում եք սա ինչի համար արեցին, եթե մարդը գոնե մի հատ ներքև սեղմել է, ապա ինքը գտնվում արդեն 0 համարի տակ, էլ -1 չկա։ Ես էսի միացնում եմ, ահա, եվ տենում ենք այդ խնդիրը չկա։ Առաջի անգամ դու enter չես կարող անես, եթե չես գնացել որևէ դաշտի վրա։ Հայտնվեցիր, արեցիր, խնդրեմ, նստեց, բարբան չկար, եւ մեզ պետքա դա էլի անջատենք, անհետացնենք։ Բարսանում եմ վերև։ Ահա, all search style display։ Դնում եմ այստեղից եւ ասում եմ non։ Ստուգում եմ ռեզուլտատը։ Ընտիրա։ Եվ այսպեսի արդեն խնդիրը միատել առաջանում, էլի հասկանալի է պատճառները։ Երբ որ դու սենց ես արել, enter-ը սեղմել ես մեկ անգամ սրան փակել ես, մենք այդ բուլյանը պետք է նորից վերադարձնենք զավասկոյ վիճակի։ Մենք նոր ասացինք, սա true-ի աթոմ մտնի, բայց եթե դու արդեն դա փակել ես, սա արդեն ուրիշ պատմություն է։ Պետք է սա նորից վերադարձնենք նախնականի, որ նորից սեղմենք սա չաշխատի, հա, եւ էլի այն փոփոխականին բերենք, գցենք իր սկզնական վիճակին, բարսանում եմ ստեղ, ահա, այս երևույթին պետք է բերենք, գցենք էլի զավասկոյի տարբերակի, անպայման, որովհետեւ մենք արդեն ընտրել ենք որևէ մեկը, սենց ասած, դա փակել ենք, ավարտել ենք, պետք է ամբողջը վերադարձնենք զավասկոյին։ Ահա, դրեցի, ստուգում եմ արդյունքը։ Նստեց մեջը։
Եվ տեսնում ենք արդեն այլևս ինչքան սեղմում ենք չի աշխատում, ընտիրա, եթե մարդը սենց կանիք սեղմի, խնդրեմ դա արդեն կտեղադրվի։ Ահա, հրաշալիա։ Ես հիմա գնում եմ արդեն հեռացնելու այն երկրորդ ավելնորդը, որ մենք դրեցինք ստուգման նպատակով, ահա, այս M50-ը ես հանում եմ մեջից, հետագայում պետք կլինի նորից քանակ ավելացնենք, խնդրեմ կանենք։ Այս պայն դա պեջի ես հանեցի, ահա, այս պահը հուսով եմ գերազանց հասկացակ, այն վերևի օրինակում մենք աշխատեցինք այս ֆորմատով, հասկանալի է թե ինչի, որովհետև մենք ցիկլի մեջ ենք, ստեղծել ենք իրան եւ իր անունը հենց list երևույթներ եւ վեկալեցինք այդ list-ի ներքին տեքստը։ Իսկ ստեղ արդեն պատմությունը լրիվ ուրիշ է։ Մենք նախ գործ ունենք բոլորի հետ, վեկալում ենք մենակ նրանք, որոնք show class ունեն, որոնք հայտնվել են, պայմանով բավարարվել են եւ հայտնվել էին, հա? Եվ մենք ասում ենք այդ հայտնվածների այսինչ ինդեքսերորդը կոնկրետ, դա էլ պայմանավորված է դու ինչ սլակ ես արել վերև ներքև, ուր ես ասել, կոնկրետ հենց այդ էլեմենտի ներքին արժեքը։ Մի խոսքով, մոտեցումները, ինչպես հասկանում եք, տարբեր են, եւ այսենց smart խելացի ձևերով պետք է աշխատելով գնանք։ Բաժանորդագրվում ենք Music Վարդանյան YouTube-յան ալիքին, որպեսզի բաց չթողնեք եւ ոչ մի վիդեոդաս։ Բլոգեր Հովո Վարդանյանն էր դասընթացը վարում։ Կհանդիպենք իմ հաջորդ վիդեոդասում։